Ողջույն հարգելիներս, բարի գալուստ նոր վլոգ, ինչպես եք, հուսով եմ լավ եք սիրուններս։ Աղջիկներս, անցած վլոգում ինչպես տեսաք, հյուրասենյակը ես ու Էրիկը սիրուն զարդարել էինք, մի քանի փուչիկներ երեխաների հետ փչեցի, հետո երեխաներին քնացրեցի, որպեսզի ինձ չխանգարեն, հետո արթնանան, տեսնեն հյուրասենյակը գեղեցիկ է, իրանք էլ ուրախանան։ Դե ինչ սիրուններս, անցնում ենք պատրաստվելու, պատրաստվում ենք դիմավորել սկեսուրիս։ Եվ արդեն պետք է նշենք Էլինայիս տարեդարձը։ Դարձավ 2 տարեկան։ Ուզում եմ ձեզ նախապես շնորհակալություն հայտնել ձեր գեղեցիկ, գեղեցիկ մեկնաբանությունների, շնորհավորանքների համար, անչափ զգացված եմ։ Ես բախտավոր մարդ եմ, որ ունեմ ձեզ իմ կողքին։ Այսքան մեծ արձագանք, այսքան մեծ շնորհավորանքներ, այսքան գեղեցիկ խոսքեր արդեն ստանում եմ ձեզանից։ Ի սրտե շնորհակալ եմ, աղջիկներս։ Շնորհակալ եմ բոլորիցդ անձառանց։ Անչափ զգացված եմ, ապրեք շատ-շատ, ձեզ լիքը-լիքը պաչիկներ եմ ուղարկում։ Հələ աղջիկեք ջան, էս սիրահարներին նայեք։ Սիրուն են, չէ՞։ Վարդերը սիրուն բացվել են։ Երեք հատ ունեմ բացված, բայց եմ գնամ տուն բերեմ, ինչ կասեք։ Ժամանակ չկա, գնում եմ դեմքս լվամ, լույսերը մեր չտվեցին, դրսից ճանճին նայեք, լույսերը չտվեցին, պետք է գազով ջուր տաքացնեմ, մազերս լվամ, բայց չգիտեմ ինչով չորացնեմ։ Մի կես ժամ է սպասեմ, եթե չտան, նոր արդեն գազով ջուր կտաքացնեմ, կլվամ մազերս։ Ուղղակի մազերը շատ երկար են, պարզված ջրելը շատ ջուր ա ուզում։ Եվ հեսա մեր Սուսան տատիկը կհասնի, տոլմեն արդեն պատրաստ է, եփել եմ, հյուրասենյակը զարդարել եմ, երեխաներին քնացրեցի, գնացի գոմի գործերը վերջացրեցի, եկա ամբողջովին, հորթեր, խոզեր, բոլորին կերակրել եմ, ինչ անհրաժեշտ էր արել եմ, հավերին նույնպես։ Հիմա եկա տուն, մի հատ ինձ տեսքի բերեմ, մինչև աղջիկս արթնանա։ Ու գան մերոնք, կսկսենք մեր կերուխումը։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Բարով եք եկել։ Բարի գալուստ, տատի։ Ապրեք, ձեզ ծաղիկ եմ բերել, աղջիկներ ջան։ Էդ ինչ բարխատ ա։ Ոնց ա նայում։ Վայ։ Գնում ենք խորովածի կրակի մոտ։ Այնքան կրունկներով կոշիկ չեմ հագել, անսովոր է։ Տենանք ինչ են անում։ Է դու կտեթակ ունեք ուտեմ մարդու կնիկ։ Մառա, տոնալես էլ ինչ կապ է կարը, սա քրդվել է, մեռա։ Քամի էլ է մանը, քամի չեմ։ Շատ ուժեղ քամի, ահա։ Բասի։ Կտկտում ա։ Կողմ են արդեն պատրաստ աղջիկեր ջան, գույնեզգույն։ Ամանց պատրաստում ենք։ Կե։ Հայկական լավաշով, տնական խոզի մսով։ Քամի պետք է չի։ Շատ խոշոր ա եղել տոլմիկս։ Տոլմիկս խոշոր ա եղել։ Աղջիկեք ջան, Սուսան տատիկը եկել է, ինչպես տեսնում եք, համեղություններով ա եկել։ Էդ ինչ ա։ Չաման է։ Ա, չաման ա։ Չաման, հայկական ռեհան, Հայաստանի համն ու հոտը մեր տանն ա, եկեք։ Ահա։ Այսօրվա խորովածը տարբերվում էր մնացած խորովածներին։ Շատ համով էր եղել, ապրես Խորեն ջան։ Ռեհան, կարմիր պերեցներ, 1700, 1869։ Վրեն գրած էր կոպե բարևներ Հայաստանից, այն մեկի վրա գրած էր Աննան, որ բացեցուր, Աննա։ Լե մի կոպեն տուր էլի։ Կոնֆետով, քաղցրեղենով։ Բարևներ Հայաստանից։ Բարևներ Հայաստանից։ Սուրճեր, կարմիր պղպեղներ, կարմիր պղպեղ, կարմիր պղպեղ, կարմիր պղպեղ։ Մեր Լիլիթ քույրիկը պանդայա ուղարկե, կամփետնիցայա։ Էսա սիրուն կլվանամ, կթազայացնեմ, հա։ Այն հատիկն է, որ ծախում են 10-20 դրամ կամփետները, ժելեները հենա, մեկը մի հատը մնացել է։ Նոր տարվա շոկոլադները։ Լսնենք, բան կա, փակենք, էսա բա։ Հա, կեսարա սիրը մատենց։ Կեսարա շոկոլադ ուղարկե հարսներին, թե թոռներին։ Հարսներին աղերգե, հարսներին։ Արվակ չերնգա բերած, էները քշորել են մնաց։ Վայ, Գյորգին տարա ոնց որ։ Գլա Գյորգուն ասա տա էլ Էլինայի մայկեն։ Չէ, չէ, մի հատ ուրիշ էլ ա, Ալբակ չերնգինը ձեզ օրինակ կամ գնացել եք, նվեր չի արել։ Ես էլ Ալբակ քերեկին առել, հա։ Չէ, դոնք մեր առածն են անում։ Հա, մի խոսքով, աղջիկներ ջան, ընտիր չրեղեններ, հայկական, հələ սպասեք, լավաշներ, պանիր։ Հա, էսի տնական սարքած չի։ Քերեկին ա սարքել։ Հեսա, մա։ Հա։ Այ, աղջի, հեսա մե պիտի։ Խաշի մա պիտի երա բերես ուսան տատին, որ խաշերը մաքրենք։ Էսի Ալվարդ քերեկինը Էլինայիս համար ա բերել։ Սիրուն մայկա։ Ով էր էս տողը։ Կոնյակ, Արամ արքա, կոնյակ, երկուսն է։ Հա։ Ահա։ Աստեղ ինչ ամա, լոբի ես բերել։ Էլի սերմացվի ա, լավ, ընտիր լոբի։ Լոբիները։ Երկուս իրեք, ամեն տղիս մի հա։ Էս էլ ես եմ արել երեխանցս կարամ է։ Դա Grand Candy։ Էսի բամիա սերը։ Բամիա։ Տնենք, տնենք, որ Կուրատներա դու Էսի Գյորգուս աղերգե։ Էս էլ քեզի աղերգել ա։ Էս էլ։ Սաղ իմն ա։ Հա, քերեկին որ գնաց։ Լա հակս կտենամ ապրես քերեկին ջան, այ բաչի։ Կաբաշկիս եմ էլ ճարեք անիմատ։ Հա։ Էս էլ բամիա է սերմա, տես արդեն։ Դու մե ցանը բան էր աժի, մա։ Է մաշանա, շանա։ Էդի խիար է, Շաման, շաման է դուս եկե։ Հա։ Էս էլ լավաշներ աղջիկեք ջան, խոշ պետք է համտեսենք։ Հա, սաղ լավաշ է։ Ահա, էսի շատ համով կամպետ ա։ Շատ խմորերեն կամպետ ա, էլի։ Հելա։ Նման տիպի մի բան։ Շնորհակալություն, ապրեք շատ-շատ, զգացված ենք։ Քաղցրով ծնող տեղով։ Մա կդրեն թե քաղցր։ Ինչ է։ Էսան։ Քաղցր։ Հա։ Կտրեն կան ունենք որ, սնում չէ։ Չունենք։ Ով է, սնում ունի։ Խանութներից առել են։ Ունենք, ուծում։ Ովքեր հավատի, ա։ Արա քերգինի քե։ Հոգնած ա։ Կոֆե դնեմ, մի հատ կոֆե խմեմ։ Ես խմեմ, մենք խմենք։ Աղջիկներս Էրիկը Էլինային նվեր է արել իր ծնունդի կապակցությամբ։ Եկեք բացենք, ձեզ ցույց տանք։ Այս կողքից պետք է բացես։ Էլինայի համար շատ հարմար է, ինքը սիրուն հյութեր կպատրաստի, բնական և կվայելի։ Валя маленькая, но всё равно это подарок для Элины, чтобы она же любит сок. Надо Նայեք ինչ լավն է։ Պատեսեք։ Այս կողմից է բացվում։ Հələ տեսեք։ Այ տենց։ Ահա։ Ատեղից էլ է բացվում։ Ահա, այ տենց։ Ատեղից էլ է բացվում։ Ահա, վերցնում ա այստեղ։ Բանանա, խնձորա, կաթա։ Այստեղ, потом это տեսեք։ Փակում եք։ Փակում եք, այ տենց։ Ահա։ Փակվեց։ Հա։ Դա, и потом Հեսա։ Էսենց ենք անում ու միացրու։ Ահա։ Երեք ռեժիմ ունի։ Ահա։ Հիմա երկրորդ ռեժիմը, սեղմի։ Սուսան տատիկը ինձ աջվում։ Հիմա երրորդ ռեժիմը։ Ահա։ Երեք ռեժիմ ունի։ Մամ, դա Հիմա գնանք փորձարկենք, հա։ Գնանք, գնանք, լավն ա։ Գնացինք։ Աղջիկներս, այսօր մեր առաջի օրն է մանկապարտեզում, Արսենին բերել եմ մանկապարտեզ։ Առավոտ շուտ ենք եկել, ժամը 7:30։ Բերեցի, ասեցին ժամը 10-ին կգաք կվերցնեք, 3 օր պետք է այդպես գնանք գանք, առավոտ 7-ին բերեմ, ժամը 10-ին վերցնեմ։ Մինչև երեխեն ընտելանա, սովորի, արդեն 4-րդ, 5-րդ օրը կարա մինչև ժամը 4-ը մնա։ Գեորգին աշխատակից կգա, կվերցնի և տուն կգան։ Այս մեր գեղեցիկ մակապարտեզն է, շատ ուրախ եմ, որ այսօր երեխուն բերել եմ, ինքն էլ շատ ուրախ եկավ։ Ինչ ունեինք սաղ ամբողջ այսպես, հետս վերցրել բերել եմ, որպեսզի հանկարծ չասեն, «Նե սա պետք է, նա պետք է», մոռացել էի ընդամենը վերցնել ձեռները լվալու օճառը և տուալետի թուղթը վերջ։ Ամբողջը բերել եմ հետս։ Մի հատ նայեք ինչ սիրուն է։ Ասեք լույսը անջատեմ, որպեսզի չտեսնեն, նկարը հանում եմ։ Այդպես աղջիկեք ջան, հիմա շուտ եմ եկել 20 րոպե։ Սպասեմ, ժամը 10-ին բարձրանամ, երեխուն վերցնեմ։ Գնացի, իրանք իրենց գրուպայում չէին։ Երևի իջել են հաց ուտելու կամ, չգիտեմ, մարզվելու։ Նայեք ինչ սիրուն է։ Տեսնենք ինչպես է անցել տղայիս առաջին օրը մակապարտեզում։ Նայեք ինչ սիրուն է։ Հավաքված, ակուրատնի, մաքուր։ Լուսամուտից ինձ են նայում։ Հիմա կասեն, էս ով ա կամերան ձեռքը նկարահանում ա։ Այդպես աղջիկեք ջան, սպասեմ, ժամը 10-ին երեխուն վերցնեմ ու տուն գնանք։ Այսինքն պետք է գնանք պոլիկլինիկա, Աննան Սոֆիային ա բերել։ Պետք է գնանք վերցնենք Աննային ու այնտեղից տուն գնանք։ Այ տենց պարում էին։ Ջան, դա գնա, քեզ բերեցի, հետո ինձ ասեցին դու գնա, հետո էլի կգաս Արսենին կվերցնես։ Գնա բոթասներդ հագի, սիրուն փոխի կոշիկներդ։ Ջան։ Կարաս, կարաս։ Ուր ա քո բոթասները։ Դե վերցրու։ Կսովորես, կսովորես։ Դուք սովորել եք, չէ՞, մենակ մաման հագցնի, բերի։ Քո բոթասները դնեմ ստեղ։ Ջան։ Գնացինք, աղջիկեք ջան։ Գնացինք հարսիկին վերցնենք, արի գնանք խանութ։ Բան պետք է առնեմ բալես։ Чему։ Ասում եմ, молодец։ Խելոք հաց ա կերել։ Արի։ Ինչ ես արել սադիկում։ Հա։ Արի, արի։ Հատուկ բալանիներ ա, բացում, փակում եք։ Ջան, հարսիկը խանութում մեզ ա սպասում Սոֆիայի հետ։ Ջան։ Գնանք հարսիկին վերցնենք ու տուն գնանք։ Հա, ջան։ Հա։ Հələ ասա, ինչ ես կերել այսօր։ Սուպ։ Էլ ինչ ես արել սադիկում, հələ ասա։ Պարել ես։ Բա։ Հա։ Նա ինչ սիրուն ա։ Да։ Ահա։ Որովհետև հիմա աշուն է։ Ձեռդ տուր։ Ասել էին 10-ին կգաք վերցնեք, 10-ին արդեն մկապարտեզում են, բայց 10:20 վերջացրեցին։ Կարևորը չի լացել, չի գոռացել։ Մամայի հետևից, հա ջան։ Հիմնականում երեխուն պետք է 3 տարեկանից հետո տանես մակապարտեզ, հա ջան։ Դուռը բացեցի, տեսնեմ դու ինչ ես անում, պարում ես, չես պարում, էդ էլ լավ պարում էիր, մալադեց։ 5 ես ստանում։ Пятёрка։ Ой, я садик буду.